Մեղադրողն այսօր նոր մեղադրանքներ առաջադրեց սոցիալական ծառայության նախկին ղեկավար, Իշխող հանրապետականի ղեկավար կազմի նախկին անդամ Վազգեն Խաչիկյանին ու նրա երեգենթականերին, պնդելով, թե վերջիններս ստեղծելու ղեկավարել են կազմակերպված խումբ բյուջեից շուրջ 300 միլիոն դրամ հյուրացնելու համար։ Սրանով, ըստ էության, նախկին բարձրաստիճան պաշտոնյայի ներկայացված մեղադրանքը հստացվեց. Եթե այն հաստատվի, Խաչիկյանը կարող է դատապարտվել մինչև 16 տարվա ազատազրկման։ Մեղադրողը պարզաբանեց, 2 տարի շարունակվող դատաքննության ընթացքում նոր հանգամանքներ են իհայտ եկել։ Կառավարել է կազմակերպված խումբ, որտիսի պայմաններում իր անմիջական դիտության և քարտադրության ֆորաբաժանումների աշխատակիցները դեր դիմումներ պատրաստելով կամ առանց այդ դիմումների վճարային ցուցադրելու կեսաթոշակառուցումի ֆորաբաժանումը ելցելու միջոցով անհիմն ենթակրել և յուրացնել եղանակով հապշրակեն մահացած կամ տարածքից բացակայող կենսաթոշակառուների վճարումը կասեցված կենսաթոշակները։ Կենսաթոշակների յուրացման գործով Խաչիկյանը կալանավորվել է 2 տարի առաջ, նրան առաջադրվել էր 3 հոդված՝ պաշտոնյական կեղծիք, խարդախություն ու յուրացում։ Վազգեն Խաչիկյանը դրանք չի ընդունում և 2 տարվա դատաքննության ընթացքում որևէ անգամ ցուցմունք չի տվել։ Նրա պաշտպան Ժորավարոսյանն ազատության եզրույցում պնդեց, որ խստացնելով մեղադրանքը դատախազը փորձում է տպավորություն ստեղծել, թե Խաչիկյանն իսկապես մեղավոր է, առանց ներկայացնելու հիմնավոր ապացույցներ։ Այո, որոշ ստորաբաժանման պետեր իրենց ցուցմունքներում հայտնեցին, որ մեզանից ցուցակներ ուզեցին, այս ինչը կազմեց, այն ինչը ստորագրեց, այն ինչը կնիքը դրեց, այսինքն դերակատարումը որոշ անձերի առումով պարզ դարձավ, բայց Խաչիկյանի դերակատարումը այս հարցում պարզ չդարձավ։ Ինչպես կարող է ծառայության ղեկավարը տեղյակ չլինել, թե ինչ է կատարվում իր ենթակայության ներքո, հատկապես եթե հարցը վերաբերում է խոշոր գումարներին, հարցին Փարոսյանը դժվարանում է պատասխանել, բայց վստահ է, դա ընդհանրապես ամփոփություն կարելի համարել, բայց ոչ յուրացում։ Այո, ինքը չի կազմակերպել, ինքը նման խումբ չի կազմակերպել, ինչպես որ նշում են, ինքը այդ յուրացումներին տեղյակ չի։ Բայց ոնց կարող էր ինքը լինել այդ կառույցի վերևում ու տեղյակ չլիներ, թե ներսը ներքևում ինչա կատարում։ Ես ասեմ ձեզ, ամփոփության հաշվին կարող էր լինել։ Իրավապաշտպանները նկատում են, որ Իշխող հանրապետական կուսակցության ղեկավար անդամ Խաչիկյանի դեմ քրեական գործի հետևում բարձրաստիճան մի շարք այլ պաշտոնյաներ կան, որոնց անունները Խաչիկյանն առայժմ չի հրապարակում։ Transparency International հակակոռուպցիոն կենտրոնի գործադիր տնօրեն Վարուժան Հոկտանյանն ազատության եզրույցում ասաց, քանի դեռ Խաչիկյանը չի ասել իր վերջին խոսքն ու անուններ չի հնչեցրել, կարելի է ընդամենը ենթադրել, որ այս գործը լրիվ չի բացահայտվել։ Բոլոր մեղավորներին բացահայտելու համար քաղաքական կամքի հարկավոր, ասում է կոռուպցիայի դեմ պայքարող իրավապաշտպանը։ Այն ենթադրությունն է, որ ամենայն խորությամբ դա չի բացահայտվել, և լրիվ խորությամբ չի բացահայտվել, որովհետև քաղաքական կամքը չկա մեր մոտ, որ գնալ մինչև վերջ ու ցույց տալ այդ շղթան։